Երեք ազգային ժողով Նիկոլ Փաշինյանը խոսեց ձեր կողմից հնչեցվող այն մեղադրանքների մասին, հաստե իրենց իշխանությունների, որ իրենք փչացրել են հայ-ռուսական հարաբերությունները, նա հակառակներ պնդում, կխնդրեմ նշեք, թե ինչպես են այս իշխանությունները փչացրել հայ-ռուսական հարաբերությունները։ Ինչպես։ Իրենց գժի տեղ դնելով, խախտելով, կոպտերին խախտելով առողակարգի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, բացահայտ եւ իրենց կարծիքով նաեւ ծածուկ ռուսական տրամադրություններ առաջացնելով Հայաստանի Հանրապետությունում, իր կառուցողական գործընկերոջ հետ սեպարատ բանակցություններ վարելով, մարտի 1-ի դեպքերի հետ հարուցված քրեական գործով անհիմն մեղադրանք առաջադրելով ՀԱՊ գլխավոր քարտուղար գեներալ գնդապետ Խաչատուրովին։ Ուզում եք շարունակեմ մի 50 հատ էսպիսի, բայց անիմաստ է ժամանակ ծախսելը։ Էլ ինչ պետք է աներ։ Պարոն նախագահ, Նիկոլ Փաշինյանը նաև 2016 թվականին ձեր կողմից գրված գրիֆով նամակի բովանդակության մասին խոսեց, եւս մեկ անգամ շեշտելով, որ փաստ է, որ ձեր ժամանակ հայ-ռուսական հարաբերությունները եղել են փչացել են, ձեր մեկնաբանությունը խնդրեմ։ Դժվար է ինձ մեկնաբանել, որովհետեւ եթե Հայաստանի կառավարիչը ազգային ժողովի ամբիոնից փորձում է խոսել իմ կողմից ստորագրված գաղտնի գրիֆով նամակի մասին, դե էլ ինչ ասեմ, ես միայն կարող եմ ասել հետևյալը, որ երբեք ես որևէ փաստաթուղթ, լինի դա նամակ, լինի համաձայնագիր կամ որևէ այլ փաստաթուղթ, լինեն դրանք գաղտնի գրիֆով թե սովորական, երբեք որևէ բան չեմ ստորագրել, որի համար որևէ հայ կարող է ամաչել, թող անհամեմատ չհնչի, ընդհակառակը բոլոր փաստաթղթերը եթե հրապարակեն, մարդիկ կտեսնեն, թե ինչպես է պաշտպանվել հայկական շահը, հայկական պետությունների շահը։ Ես պնդում եմ, թող հրապարակի, այդտեղ որևէ խնդիր չկա, ինքը իրավունք ունի, երբ չունենա էլ ինքը իրեն այնպիսի վիրավորքները վերագրում, որ ես էլ կարող է վերագրել, բայց ունի, վստահաբար ունի, ինքը կարող է գաղտնան ձերծել և հրապարակել, այնպես որ այստեղ որևէ խնդիր չկա, ես պնդում եմ, թող հրապարակի, եթե չհրապարակի, ապա ինքը ստախոս է։ Պարոն նախագահ, երեք թեև այնքան մեղմ բառ ասեցի, որպեսզի ձեզ չվիրավորեմ, ոչ թե ուրիշներին։